Պարզ չի, որ ես ինչ եմ ասում։ Քանի անգամ ասի բացի ի բաց ռազմական հեղաշրջում ա պետք։ Պատերազմի օրերին ասի։ Եւ նախագահներին ասեցի, Քոչարյանին եւ Սերժին։ Ասի, լավ, դուք ձեր կողմնակից, գաղափարակից ոչ մի գեներալ չունեք, ոչ բանակում, ոչ ոստիկանություն, ոչ ազգային անվտանգություն, որ գան ձեր կողքը կանգնեն եւ հեղաշրջում իրականացնեն։ Սերժ, դու ավելի 10 տարի նախագահ, վարչապետ, պաշտպանության նախարար, ներքին գործերի նախարար, ազգային անվտանգության նախարար, դու ոչ մի գեներալ քեզ նվիրված չունես, որ ելել ես փողոց պատիվ ունեմ, մատիվ ունեմ, թե որ ընտրությունով չի հնարավոր չի սա փոխել։ Ուր է գնացել ընտրության։ Մենք 30 տարի պետականություն չենք ստեղծել, մենք պետականության իմիտացիա ենք արել, դրա համար էլ չարաչար հատուցում ենք։ Մենք 30 տարի հեգնել ենք Ալիևներին, իսկ Ալիևները ստեղծել են պետություն։